Մենք պատվով կատարեցինք այս փորձությունը, պատվով հաղթահարեցինք, թե ունեցանք խոշոր տապալումներ։ Հարցը ճիշտ ասած մի քիչ հարաբերական է, պատվով կատարեցինք թե ոչ, դա պիտի այդ գնահատականը պիտի տա այն բռնի տեղահանված մեր հայրենակիցը, ու մենք փորձել ենք մաքսիմալ աջակցություն ցուցաբերել։ Ձեր հարցին եմ պատասխանում, մաքուր խղճով և ուժերի ներածին չափով արդյոք կատարել ենք այս միամսվա աշխատանքը, այո, դա վստահաբար կարող եմ ասել, և դա չեմ ասում իմ առնից միայն, որովհետև այս միամսվա գործունեության մեջ գրեթե օր չկա, որ օրինակ Նարինե Մանուկյանի կամ Էլեն Արզումանյանի հետ մենք չունենանք ինչ-որ կոնտակտ այս կամ այն հարցով փոխօգնության, այս չգիտեմ, քաղցրը գնելու կամ այս վերմակը տանելու, և ես առնվազն իրենց երկուսի անունից էլի վստահաբար ասում եմ, որ մենք ուժերի ներածին չափով դա արել ենք, բայց մի կենցաղային օրինակ եմ ուզում բերել, եթե մենք աչքի տակ կամ ձեռքի տակ ունենք ծանր հիվանդ, և հիվանդը նոպայի մեջ է հայտնվում, մենք առավելագույնը, որ այդ պահին կարող ենք անել, դա շտապ բժշկական առաջին օգնությունն է։ Ես այսպես կփորձեմ նկարագրել նաև այն, ինչ մենք անում ենք մեկ ամսվա ընթացքում, բայց եթե մենք ուզում ենք, որ հիվանդը առողջանային ոտքի կանգնի, դրա համար պետք են հիվանդանոց, օրինակ, և առնվազն պրոֆեսիոնալ բժիշկներ, որը այս պարագայում է դերակատարում ընդունա պետությունը, և կարծում եմ ոչ մեկի համար գաղտնիք չի, որ պետությունը այդ դերակատարումը չունի կամ ընդհանրապես ոչ մի բան չունի, բացի ինչ-որ 100,000 և 40 պլյուս 10,000 դրամներ վճարելուց, որոնք ցավոք սրտի ոչ բոլորին է հասել դեռ, և ցավոք սրտի շատ անկազմակերպ և անկանոն են վճարումները կատարվում։ Առաջին իսկ օրվանից այստեղ հայտնված և կառավարության համապատասխան որոշումը լինելու հաջորդ օրը դիմում ներկայացրած առնվազն 5 շահառու ես գիտեմ, որ մինչև այսօր գումարը չեն ստացել, որոնց հետ առնչվել եմ ընդհանրապես 3 օգնություն ստանալու ժամանակ։ Պարոն Հայրապետյան, տեսեք, խոսեցինք, որ հիվանդին բուժելու համար այնուամենայնիվ հիվանդանոց է պետք, եթե փորձենք գնահատել պետության գործողությունները վերջին մեկ ամսվա ընթացքում, տեսեք, այսպես ասեմ, Ադրբեջանը մեր բռնի տեղահանվածներին, Արցախի մեր քաղաքացիներին առաջարկում էր բռնի ռեինտեգրացիա, հիմա դա արցախցին մերժեց, հիմա մենք ինչ ենք առաջարկում, մենք գիտենք դա, այսինքն պետությունը արցախցիներին ինչ է առաջարկում, որովհետև ձեր բերած օրինակը ամենատիպիկ օրինակն էր, եթե չկա պետություն, այս պահին ըստ էության ես մեկ անգամ այդ գնահատականը տվել եմ միևնույն ժամանակ շնորհակալություն հայտնելով բոլոր նախաձեռնություններին, բայց ինձ մոտ տպավորություն է, որ սա պետություն չունեցող ազգի և ժողովրդի միմյանց օգնելու վարքագիծ է, որովհետև այս պարագայում, երբ արցախցին կորցրել է իր տունը, կորցրել է իր ֆերմաները, չգիտեմ, հողագործությամբ զբաղվող իր հողերն է կորցրել, 30 տարվա իր ստեղծածն է կորցրել, հիմա եկել է Հայաստան, ընդ որում սա իմ գնահատականն է, ուզում ասեմ, միգուցե քաղաքական գնահատականն է, եկել է Հայաստան այսօրվա իշխանությունների մեղքով, և այսպես կանգնել է լրջագույն խնդիրների առջև։ Երեկել հայտարարում են, որ պետք է նայեն արցախցիների բանկային հաշիվներում միջոցների առկայության դեպքում այդ 40-50 հազարն էլ չի տրամադրվելու և այլն։ Հիմա մենք ինչ ենք առաջարկում արցախցին։ Մենք, եթե նկատի ունենք Հայաստանի Հանրապետությունը, իդեմս գործող իշխանությամբ, բնականաբար կարծում գաղտնիք չի, որ ոչինչ չի առաջարկվում, բացի էլ եմ ասում, այդ 150 հազար դրամը փոխանցելուց, ինչ-որ անհեթեթ և հիմք չունեցող հայտարություն եմ տեսել, որ բնակարանաշինություն պետք է իրականացվի, այդ հատկացումները պետք է լինեն, բայց կարծում դա հերթական ֆանտաստիկայի ժանրից է, և որոշ ժամանակ հետո ուղղակի դա այդ մոռացվի, այնպես ինչպես մոռացվեցին մի շարք խոստումներ, որոնք տրվել են 2018-ից չակերտավոր իրեր։ Այս պարագայում ես չգիտեմ, պետությունը համակել մի այլ ֆունկցիա ունի, որի մասին կփաստեն նաև իմ ընկերները, իրանք էլ վստահաբար առնչված կլինեն, սոցապ նախարարությունը, այս բանի չեմ կարող իրավական ճշտամանը տալ, սոցապ նախարարությունը մի հետաքրքիր ֆունկցիա է կատարում,
Մարդկանց ուղղորդում եմ այնուամենայնիվ, երբ օրինակ գնում են սոցապնախարարությունը օգնություն ստանալու, որտեղ ենթադրում են, որ սոցապնախարարությունը պետք է օգնությունը տա, ասում են, չգիտեմ, գնացեք այս ինչ նախաձեռնությամբ, գնացեք այն ինչ նախաձեռնությամբ, մեր մոտ առնվազն 5 քաղաքացի տենց այցելել է, ասել է, որ սոցապ են գնացել, ուղղորդել են Երևան քոչակին հասցել, եւ վստահ եմ, որ իմ ընկերներին նույնպես դիմել են կամ ուղղորդել են սոցապի ցենս մոտ պետության ֆունկցիան, որպես այդպեսի ներս ամեն ինչով սահմանափակվում է։ Անկեղծ ասած, պետությունը անգամ որևէ գործողություն կամ չի իրականացնում կամ գործընթաց չի նախաձեռնում, օրինակ Արցախի պետ բյուջեյում, չգիտեմ, մնացած գումարների ճիշտ բաշխման վերաբերյալ, որտեղ իհարկե ես ինքս չեմ տեսել այդ չարաբաստիկ հրամանագիրը, որը իբրև թե Սամվել Շահումյանը ստորագրել է մինչև 2024-ի հունվարի 1-ի ինչ-որ պետակամարմինների աշխատանքի հետ կապված, բայց առնվազն 5-10-ակ պետական ծառայողի մենք օգնություն տվել ենք եւ այդ աշխատակիցները մինչև այսօր օրինակ աշխատավարձեր չեն ստացել, այսինքն այդ գործիքակազմը անգամ չի գործադրում, որպեսզի ասենք քաղաքացիներին ինձ հասանելիք այդ գումարները կարողանա ստանալ։ Այլ ֆունկցիա պետությունը այս պարագայում վստահաբար կարող եմ ասել, որ չի անում, եւ մեկ էլ երևի քայլեր է ձեռնարկում ուղղակի կամ անուղղակի համակերպման կողմից չեսնելու ոչ միայն բռնի տեղահանված մեր արցախցի հարենակիցներին, այլ նաեւ հասարակության, հայ հասարակությանը, որոնք ասենք երկու քայլ վերև մեզնից պատգամավորի մանդատ ունեցող մարդիկ ինչ-որ օրակարգային հարցեր են քննարկում, որոնք եթե օրինակ դա քննարկվեր Զիմբաբվեում, ես կհասկանայի, որ հանդարտ երկիրը այդ մարդիկ ազգային ժողովում հերթական իստ են անում, բայց մեր երկրում կարծես ոչինչ տեղի չի ունեցել, ինչ-որ երազ ա եղել Արցախի հետ կապված, երազ ա եղել այդ, չգիտեմ, 48 ժամ ճանապարհը, որտեղ եւ մարդիկ են ծնվել եւ մարդիկ են մահացել, որոնց հետ ես ուղիղ առնչություն ունեցել եմ, եւ այդ ամեն ինչը հակվել ապետություն, որը ֆունկցիա չունի։ Ասեմ ավելին, այս 100 հազարների հետ կապված էլ հեսա որոշակի խստացումներ չակերտա, որ կմցնեմ, որ ոչ բոլորը դրանք ստանան, որտեղ ես գիտեմ դեպքեր, երբ պետությունը, չգիտեմ ոնց, հասանելիություն ունի բռնի տեղահանված քաղաքացիների բանկային հաշիվներին, եւ օրինակ եթե տեսնում է, որ X քաղաքացին ունի X բանկում բացված հաշիվ երբևէ քարտային, ինքը ուղղակի այդ 100 հազար դրամը փոխանցում է այդ քարտային հաշվին, եւ քաղաքացին փորձում է գնալ իր 100 հազարի հետևից, պարզվում է, որ օրինակ փոխանցել են մի քարտային հաշվի, որ 2015 թվականից գոյություն չունի։ Ու այդ մարդը նույնը քաշուկի մեջ, հետո բանկերին դիմում գրի նորից այդ 100 հազարը հետ փոխանցեմ պետ բյուջե, ու այդ մարդը արդեն է, որ հոգնում է, որովհետև շատ մարդիկ կան, որ հավատացեք, այդ 100 հազար դրամի համար հնարավոր է 10 հազար դրամ տաքսու գումար ծախսեն, որ հասնեն Երևան, ոչ բարով կառավարությանը դիմելու համար, ու մի հատ 10 հազար դրամ ծախսել հետ գնան այդ 100 հազարը որովհետև ստանալու պատասխանով կամ չգիտեմ միտումով։ Այս է մեր պետության, եթե պետությունի հարկ է սպայն գործունի, հիմնական արածը բռնի տեղահանված մեր հայրենակիցներ։